Հարգելի հեռուստադիտողներ, ֆակտոր թիվն շանակում է ուղիղ եթերի ռեժիմով աշխատել Գորի Ստեփանակերտ ավտոճանապարհի այս փակ հատվածից. Ձեր կադրերում այժմ տեսնում եք, որ ռուս խաղապառակելության ղեկավար Վոլկովի տեղականն է ժամանել այստեղ, նա բանակցում է Արցախ մեկնողների հետ, քննարկում են պայմանները, խաղապառակելության ղեկավարի տեղակալը դեմ էր ընդլայնված կազմով հանդիպմանը, ինչպես նաև դեմ էր լրագրողների ներկայությանը, առաջարկեց, որ հանդիպումը կազմակերպեն նեղ կազմով. Այս պահին հանդիպմանը մասնակցում է 4 ներկայացուցիչ. Уже можно.
Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ մենք ուղիղ եթերում աշխատում ենք Գորիս Ստեփանակերտ ավտոճանապարհի տեղ գյուղի վարչական շրջանի այն տարածքից, որտեղ տեղակայված է հայկական առաջին անցակետը, որը անցնելուց հետո արդեն մինչ Ստեփանակերտ հասնելը ռուսական խաղապահ առաքելության անցակետերն են, և այժմ Արցախ մեկնող մի խումբ քաղաքացիներ, ավտոերթի մասնակիցներ ցանկանում են անարգել Լաչինի միջանցքով հասնել Ստեփանակերտ. Նրանք նշում են, որ իրականացնում են ակցիա, ամանորյա նվերներ են փոխանցում Արցախի երեխաներին, և հիմա քննարկում են ունենում ռուսական խաղապահ առաքելության ղեկավարի տեղակալի հետ, որպեսզի կարողանան անարգել անցնեն. Քննարկումը լրատվամիջոցների համար փակ է, սակայն դուք կադրերը առանց բովանդակային քննարկման կարողանում եք այս պահին հետևել. Ես նշեմ, որ երթի նախաձեռնության ավտոերթին մասնակիցները նաև պահանջ են դնել ռուս խաղապահների առջև, որ պետք է Լաչինի միջանցքը ազատվի ադրբեջանական այսպես կոչված բնապահպաններից. Նրանք պետք է անցնեն Շուշի հատված, որը օկուպացվել է 44-օրյա պատերազմի ընթացքում. Բանակցությունների ընթացքի և ձեռք բերված արդյունքների մասին ըստեղության արդեն մեզ մանրամասներ կփոխանցեն ակցիայի մասնակիցները. Նշեմ նաև, որ ռուս խաղապահ առաքելության ներկայացուցիչները դեռ ուրբաթ օրը արցախցիներին նշել է, փոխանցել էին, որ այսօրվա համար ճանապարհը բաց է լինելու դեկտեմբերի 26-ի համար. Նրանք երկու օր էին խնդրել արցախցիներից, ովքեր երթով Ստեփանակերտից գնացել էին Շուշիի մատույցներ, սակայն այս պահին ժամը 19:00-ին մոտ արդեն 5 ժամ է մնացել օրվա ավարտին, սակայն ճանապարհը բացելու մասին դեռ որևէ տեղեկություն չկան. Զուգահեռ նշեմ, որ այս պահին ընթանում է Սանտ Պետերբուրգում Նիկոլ Փաշինյանի աշխատանքային այցը. Նա մեկնել է այդ քաղաք մասնակցելու ԱՊՀ երկրների ոչ պաշտոնական գագաթնաժողովին. Այցի շրջանակներում նախատեսվում է Փաշինյան-Պուտին երկողմ հանդիպում, և նախատեսվում է Ալիև-Պուտին երկողմ հանդիպում. Չկան տեղեկություններ, չկա տեղեկություն այն մասին, որ լինելու է, օրինակ, երրակողմ հանդիպում Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների մասնակցությամբ. Թե արդյոք ռուս խաղապահները ուրբաթորը այս հանդիպումն են հիմքում ունեցել նման պնդումներ անելու, թե պարզապես ժամանակ են շահել, որևէ մեկը հիմնավոր տեղեկություն դեռ չի կարող հայտնել, բայց ամեն դեպքում սպասենք և Պետերբուրգյան այցի ավարտին, և այս բանակցությունների այցի ավարտին տեսնենք երկու ուղղություններով ինչ զարգացումներ կլինեն։ Thank you.
Gracias.